Բաքուն գտնվում է Իրանի հրետանու հասանելիության սահմաններում։ Իրան-Ադրբեջանի սահմանի միայն մեկ ուղությամբ առելի քանակությամբ զինտեխնիկա է տեղակայել։ Slim.am-ը գրում է։ Իրանական Telegram ալիքները հրապարակել են տեսանյութ, թե Իրան-Ադրբեջանի սահմանի միայն մեկ գծի ուղությամբ ինչ առելի քանակությամբ զինտեխնիկա է տեղակայել։ Ըստ Իրանական Telegram ալիքների, սա չնչին մասն է այն ամենի, ինչ գտնվում է Իրան-Ադրբեջանական սահմանին։ Նշենք, որ Իրանի և Ադրբեջանի միջև լարվածությունը այդպես չթուլացավ։ Ընդհակառակը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի օրեր առաջ տրված հարցազրույցը թուրքական Անադոլու պետական լրատվական գործակալությանը էլ ավելի խորացրեց այն։ Այդ հարցազրույցից հետո Իրանը սկսեց էլ ավելի շատ զինտեխնիկա տեղափոխել սահման, իսկ Իրանի իշխանական թևի պատգամավորները և զինված ուժերի հրամանատարական կազմը ուղիղ հայտարարություններ արեցին, սպառնալով ծանր հարվածներ տալ Ադրբեջանին, դաստիարակելով փոքրիկ երեխային։ Օսմանյան կայսրության վերականգնման պատրանքով Արված Թուրքիան կրակի հետ է խաղում։ Մինչդեռ Ադրբեջանը փտած պարանով իրեն ետում է մեծ խնդիրներով անդունդը։ Ադրբեջանի մայրաքաղաքը գտնվում է Իրանի զինված ուժերի հրետանու հասանելիության սահմաներում, եթե նրանք դուրս գան բարեկամության շրջանակներից, պատասխանը չի ուշանա, ասել է Իրանի խորհրդարանի պատգամավոր Արդաշիր Մոթահարին։